So victory for Armenia, and what a great for Armenia, and what a great. So victory for Armenia, and what a great success it is for ԳՐԵՏԱ Վարդանյան. 36-ամյա ԳՐԵՏԱ Վարդանյանն է, ով օրերս Դուբայում կայացած աշխարհի գավաթի առաջնությունում չեմպիոնի կոչում է նվաճել, ուտում վերադարձել 2 ոսկե մեդալով։ 55 կիլոգրամ քաշային կարգում ազնական պայքարով առաջի տեղը նվաճեցի, իսկ 55-61 քաշային կարգերում ընդհանուր տոտալի հաշվարկով, 3 մոդեցումներից հաշվարկով նվաճեցի նաև էլի ոսկե մեդալը։ ԳՐԵՏԱ-ն Հայաստանը ներկայացնող միակ մարզիկներ Դուբայում, թեև ասում է հաշմանդամություն ունեցող, եւս 2 ծանրամարտիկներ կարող էին մասնակցել ու մեդալներ նվաճել, սակայն նախարարությունը գումար չի տրամադրել։